լավ կողմնորոշվեք։ Ձեր ֆրակցիայի ղեկավարը ասում է դուք քաղաքական հայդուկ եք, դուք էս եք, դուք սենց կայուն եք, դուք էլ քաղաքական քամելիոն եք։ Դու հայեն 02-ը որ բրթում էիք, ուրեմն ճիշտ է, այդ Ժիգուլիի մասին, հետաքրքիր այն մարդը, որ դեռ Ժիգուլի էր բրթում, ինքը հիմա Մերսեդես քշում է, թե չէ, որտեղ դուք մի հատ նախարար ունեիք, մինչև նախարար դառնալը փող չուներ հեռուստացույցը ապառիկով էր առնում, հետո կարծեմ 250,000 տվեց կամ 250,000-ով տուն առավ, մի մասը հիպոթեկով, այսօր էական բարգավաճում կա, այդ մասը ընդունենք։ Ինչևէ, խնդրում եմ էլի, պարոն Ռուբինյան, եթե մարդն ուզում է բանավիճի, շատ զզվելի է, բայց եթե դուք դա խրախուսում եք, չեմ խրախուսում, բայց դուք էլ եք տեղից։ Եթե խրախուսում եք, հարգելի գործընկերներ, մի ընդհատեք։ Ես կարող եմ ծափտան պարեք օրինակ շատ կհարստանա։ Հանգստացեք։ Հարգելի գործընկերներ, բոլորով մի հատ հանգստացեք։ Պարոն Խաչատրյան, մի վարքյան։ Պարոն Հովհաննիսյան, մի վարքյան։ Խնդրում եմ։ Ուրեմն, դա կեղծ պնդում է։ Եղել է պարտադրանք եւ Հայաստանի այդ օրվա իշխանությունները առաջի անգամ ճանաչել են Ադրբեջանի ինքնիշխանությունը Արցախի հանրապետության նկատմամբ։ Մյուս խնդիրը, այն որ չուներ հեռուստացույց, հիմա ունի 200,000 անոց տուն, ասում է տարածքային ամբողջականության շրջանակներում է ճանաչվել ինքնորոշման իրավունքը։ Սուտ, զառանցանք, 18 թվականի փաստաթուղթը, որը դուք ժառանգել եք, դա գրած է ինքնորոշման իրավունք առանց օրակարգի սահմանափակման, դուք եք այդ թուղթը կարդացել։